Իրանը շարունակում է պահպանել զգոնությունը հարավային Կովկասում տեղի ունեցող իրադարձությունների հանդեպ եւ պատրաստ է ապահովել իր շահերը տարածաշրջանում Չնած երկրին ներսում ընթացող անկարգություններին Իրանական Tehran Times-ը գրում է որ հայ-ադրբեջանական սահմանին վերսկսված լարվածությունը վաղուց է անհանգստացնում Իրանին հաշվի առնելով այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը կստեղծելու Ադրբեջանի ծրագրերը որը իրականացնելու դեպքում կկտրի Իրանի ճամակային սահմանը Հայաստանի հետ 44-օրյա պատերազմից հետո Իրանը զգուշացնում է, որ չի ընդունի տարածաշրջանում սահմանների ոչ մի փոփոխություն։ Իրանում տեղի ունեցած վերջին անկարգությունները ավելի են սերել մտավախությունները։ Իրանի նախագահի աշխատակազմի ղեկավարի քաղաքական հարցերով տեղակալ Մոհամադ Ջամշիդին սակայն փարատել է այդ մտահոգությունները, նշելով, որ անկարգությունները չեն կարող շեղել Իրանի ուշադրությունը տարածաշրջանում զարգացումներին հետևելուց։ Հիշեցնենք, որ Իրանի նախագահ Աեբրահիմ Ռայսին Աստանայում Իլհամ Ալ Իեվի հետանդիպմանը հայտարարել էր որ Իրանը մերժում է պատմական սահմանների տարածաշրջանի աշխարհակահաղականության եւ Իրան-Հայաստան տրանսիկ ճանապարհի ցանկացած փոփոխություն։ Նա ասել է որ դա կհանգեցնի Իրանի խիստ արձագանքին։ Ավելի ուշ Իրանի արտգործնախարար Հոսեին Ամիր Աբդոլահիանը Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ հեռախոսազրույցում հայտարարել էր որ Իրանը դեմ է տարածաշրջանում ցանկացած օտար ուժի տեղակայմանը։ Նշենք որ Իրանը հոկտեմբերի 17-ից նան մաշտաբ զորավարժություններ է սկսել Հայաստանի եւ Ադրբեջանի հետ սահմանային գոտում Արաքս հովտի հատվածում Պահապանների կորպուսից համակային զորքերի հրամանատար գեներալ Մոհամմադ Փակպուրը հայտարարել է որ զորավարժությունների ընթացքում խախարկվելու են հարτσակողական բնույթի միշար կոպերացիաներ ուղաթիռների կամիկադզե ԱԹՍ-ների գիրառումը փորձարկվում է նաեւ Արաքս գետի վրա կամրջի կառուցման ցորцоղություն իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հրամանատար գեներալ մայոր Հոսեյ Իսլամինել անդրադառնալով զորավարժություններին հայտարարել է որ տարածաշրջանի աշխարակրթության փոփոխությունը կարմիր գիծ է Իրանի համար